շատ մեծ ամաշտաբ ընդհանրապես ամբողջ աշխարհում բարեգործությունը արվում է անանուն, այսինքն հիմնական բարեգործները չեն ներկայանում եւ անում են իսկտե ասենք երիտասարդների բանի համար, բայց բոլոր այդ համերգների ժամանակ լոգոները, ելույթները սկսած վարչապետից, մյուսներից, ուսավչյան լիդերներից նույնը անում են նաև բարգավաճ, ամբողջ օրը հեռուստատեսությամբ ծրի բժշկություն, հազարավոր մարդիկ, արդեն ես այդ մարդը դեմքով աններով ճանաչում եմ, ամենուր մի 5 անգամ ու անգամ կրկնում է մի հաղորդումները, տարբեր ռադիոալիքները, այդ հեռուստաալիքները. Ուզում եմ ասել, եթե կանք կա, այդ կանքը հիմա պետք է երևալ, բայց չի երևում դեռևս. Իսկ ինչ երբ էս Ռուսաստանի ընտրությունները շատ հետաքրքիր բան ցույց տվեցին, որ դժվար թե մեր մոտ էլ սպասվի նորմալ ընտրություններ, որովհետև Ռուսաստանում երբևէ էս աստիճանի բացահայտ երթիկներ չեն եղել, այսինքն այդպես լրջորդներ ցուցադրաբար, եթե հաշվի առնենք, որ իշխող ուսակցությունը շատ ավելի հզոր ռեսուրսների եւ ադմինիստրատիվ եւ ֆինանսական է տիրապետում, քան այսօրվա Հայաստանի իշխող ուսակցությունը կամ ուսակցությունները, ապա ենթադրում եմ, որ շատ ավելի դուրս մեթոդներ պետք է դիլավախախտումների առումով կիրառվեն։